Karev tesirili hayrına gitsner. Ay sorvan yutus kışarına gem hayo tegaspan ucan beraberyan. Bidi la hostuvan ucunner yev vgay ucunner. Hostuvan ucunner ait antik vor irakordzatzen hayo tegaspan ucunu. Yev vgay ucunner anonk vor aganades yegadzen gam hübadosner. Որոնք հաղորդակրություններ գրգածեն Օսմանյան գայսրության հայկական քավարներեն կամ Կոստանդնուպոլսեն, Ամերիկա, Լոնդոն, Փարիզ եւ այն։ Մամփոփեմ թե հայոց ցեղասպանությունը ինչու համար էր։ Հիմնականորեն հայկական հողադարածքին և հարուստության դիրանալու համար էր։ Եվ ինչպես գադարեցին պան երդասար թուրքերը Իտիհադ ու Թերեկի խումպագի առաջնորդները, այսինքն միություն և հարաշտիմություն գազմագերբության առաջնորդները Թալատ, Էնվեր, Ջեմալ, Բեդին Շաքիր, Նազին եւ իրենց խմբագի անցիկ։ Հիմնական նպատակը Թալատի համեմատ ան էր, որ թաշնակցականները Գարինի մեջ յողվի ժամանակ իրենց խոստացան, որ պատերազմի երբ որ մասնակցին իրենց պիտի աջակցի եւ ադ խոստումը չհարկեցին։ Թաշնակցականները ներգայացված էին, թե իրեն կներգայացնեն ամբողջ հայությունը։ Ուստի Իտիհադականները երբ բուժեցին բաջեր թաշնակցականները, քանի որ իրեն գցին կներգայացնեն հայությունը, բաջեցին հայությունը։ Բայց իրականության չի համապատասխաներ, որովհետև թաշնակցականները ասած են, որ անոնք որ Թուրքիո հոբադագեն, Թուրքիո օրենքներու համեմատ գվարվին, անոնք որ Ռուսաստանի մեջ են, ռուսական վարչագարքի գհոբադագին, բայց եղած են խմբակներ, որ արեմտա Հայաստանեն ղրգված են, թե ռուսական գոմը որպեսի գրվին Թուրքիո զինվորներու թեմ, ատ պատահած է, փոքրաթիվ։ Հիմա թուրքերը, ավելի ճիշտը, Իտիհադականները ինչպես կազմագերպեցին հայոց ցեղասպանությունը։ Ձրակրեցին փետրվար 1915-ին, անգի առաջ մտադրած էին, ուրեմն ադ քաղնի ժողովի քրությունները Մևլան Զայդար Ռիֆաթը քիրքմ ունի, որ կգոչվի թրքական հեղափոխության ներքին երեսը, եւ ադ քիրքի մեջ մարամասը ազ ադենակրությունը քրված է, որպես փաստարկ վերջը գգարթամադի։ Ուրեմն թուրքերը որոշեցին հայերը ոչնչացնել, նախ ուզեցին իրենց հարստություն առնել, քանի որ պատերազմի պիտի մասնակցեին Գերմանիո հետ, նվիրատություն պահանջեցին մեծ հարուսները հայերը, ուրեմն տրամահավաքրին։ Երկրորդը երդասարտները հավաքեցին, զինվորակրեցին, բայց զենք չդվի, աշխացուցին երկաթուղակիցի Բեռլինը մինչև Բաղդադ երկաթուղակիցի վրա, եւ վերջը ցերքերն ինգամբայցին սպաննեցին ու խոշոր փոսերու մեջ թաղեցին դասնյակ հազարավոր հայ երդացարդներ։ Երրորդը աբազինեցին բոլոր
հայ դուները, ընտանիքները, ոմանքալ պանին շուգայեն զենքեր կնեցին, որպեսի սենտը իրենք զենքերը հանցնեցին անոնց։ Իսկ գլխավոր ան էր, որ մտավորականները ծերփակալեցին եւ թրին փանդ, որպեսի ժողովուրդը առաջնորդ չունենա, այսինքն գլխադեն հայ ժողովուրդը, ադեր նպատակ։ Մտավորականները մացին անցյան անգամ մարամասն խոսեց, հա, ուրեմն աս անարաշնորդ գին մարդ ձերուկները, որպեսի իրենց դունենեն հերացնելու համար օրենք անեցին, դեղահանության օրենք, մայիս 1915-ին, եւ պան Մունոդիգի գանչով գդեղացվեին, որ 5-7 օրվա մեջ պետք եղած բաները հավաքվին, պիտի աբահով դեղ պիտի դեղափոխվին, պատերազմը վերջանալին հետ պիտի վերադառնան իրենց ունեցվածքի համար, մասնավոր հանձնախումբ կար, պիտի ցանկագրեին, վերջի իրենց տային, բայց ած քախնի հաղորդակցությունը, որ գոչվի դեղահանություն, իմաստը դարբեր եղած է։ Դեղահանություն ու համապատասխանը քաղաքնակրության մեջ սպանտի, որբեսի սպանտը կործածեն, ուրեմն աս գարավանները, որ դեղափոխվեին թեպի երկու երեկուղության, մեկը դերձոր, մեկը դրաբիզոն, մեկը դիարբեքիր և վերջը նորեն Մուսուլ աջրջանը, բահագներ կամ զինվորներ գահատգացնեին, որ ած գարավանին հետերթան, որոնց նպատակ ան էր, որ ջամփուն սպանեն հայ բնակչությունը, բայց որպես քործը գադարյալը լա, հանդերում մեջ են ազատեցին ոչրագործներ մարդասպանները, զինեցին ասոնք, սկսպնական նպատակը ան էր, որ ասոնք պիտի ծառայեցնեն արևելյան ճակատին ռուսներու դեմ, որպեսի գրվին, բայց Բեհայեդին Շեքիրը, Թալաթը, Էնվերը եւ Նազիմը որոշեցին, որ ավելի լավ է, որ հայերուն չարթեն, որպեսի իրենց նպատակը իրականանա։ Ուստի աս մարդասպանները գեհետևին աս կարավանին, մինչև որ ծորի մի մեջ ըլլան, կամ փլուրի մի հետևեն ըլլան, անդեսանալի շրջան և չարթեն։ Հաջորդը, հայերուն դեղահանության այդ ժողովրդին, որպեսի օկտոբին գանայք և երդած փոքր տարիքի երեխաները գաղվակեին, քեղեցի գիները աջուրդի գտնեն Դամասկոսի և Քոնիո մեջը, կամ գտանեին հանրային դունները, որպես փոզեր գծարայցնեին, կամ հարեմի մեջ, իսկ անոնք, որ հարուստի աղջիկներ էին կամ գիներ էին, անոնց փռնի ամուսնություն կգադարեին, որ թրքական օրենքներ, եւ որ գին ամուսնանար, ատ ամուսնինը գնոջ հարուստության դեր գտարնար։ Հայ երդասարտներ չգային, կամ օրենք կար, որ մեկ գյուղեն մյուս գյուղը ճամփորդություն ալ չգար, արգելված էր հայերուն։ Ուրեմն աս երդասարտ աղջիկները գամուսնացրնեին զինվորականներուն, քաղաքապետարանի բաշտոնյաներուն, կամ գյուղապետերուն հետ, եւ անոնք ներգայիս ատ հարստությունը գվայելեն։ Հաջորդը, որպեսի հայութինե հերացվին, կթրկացնեին, գամավորդ կթրկանային, անոնք մահմեդական թարնալով ատ բարակային ոմած գյանքը գաբահով վեր, չէին սպաններ։
իսկ անոնք որ գմերջեին գրոնապոխոլան գսպանին թաշունայրին կղղադային զանազան գերբով անցյալին պացադրած են թե ինչ թաժան գերբով հայերուն սպաննած են որբեսի նաև հայոց սպանտը դեղահանության ժամանակ գադարյալու լան գետրոնական քրասենյագեն Talat Enver Bedin Şakir Masnavor Humper Gazmetin Karduvarneru Voronk masnakidatsatsayin hashveduein te inch kgadarvi astehanva jogovurti het urdegen urkani hoki gdegapokvi Kakabet Nerukov, Vosiganabet Nerukov, Kyugabet Nerukov, az karduvarnere degatırvadzeyin, voronc gokneyin irenc açagitsnere, hrahankadarnere. Voronk kakhni hrankner gdaneyin, az karduvarneriyun, te kani hoki mekakhen, mekmez kyugakakakken, müysu darvadze. Yev kani hoki, Sen Konya'yen Halep hasadze ve Halep'en derzor katadze. Verşnagan gedernin derzorner gam drabizon zovapı bor hektimin gam tebi musul. Uriş nerkin gazmager butyun mugar vor հիմնականեր աս իտիհադվատ տերեկի ասոնք ոչ միան միություն եւ հարաշտիմություն գազմագերբությունն էին այլ իրենք անդամային մասոններու ազատ որունաթիրներու թալաթը թուրքիո ամենամեծ բաշ մասոնական Baştan ունեցող էր ուրեմն մասոններու իր անդամներու միջոցով քաղնի ազ բան հերակիրներնալ պերանացի Baştonagan հերակիր գերտար Ղարաբաղյան միջոցով միաժամանակ ազ քաղնի անդամներու միջոցով հրանտները գդարվին երբեմն Baştonagan հրահանքը, հերակիրը, դարբեր գլար ինչ որ աս երդացարդներու նստված էր. Արամ Անդոնյանը, որ մեծ ոճիրը կրած է, Նաիմ բեյի հուշերու վրա, Նաիմ բեյի Հալեբի նամագադան գլխավոր Baştonyan էր. Ուրեմն քաղաքնակրություններ որ Թալաթը հերակիրներ գներ Վերձանա ձեր Նաիմ բեյը եւ Արամ Անդոնյանը ան իսկականը քրած էր Պրովոսիր Դադրյան ուսումնասիրած էր ազ հերակիրները եւ որում անց մեջ հագացություն դեցած էր եւ գահաստադեր որ ադ Masonagan antamnere vor ikihadi antamein peranatsi darper hrankner gdanei usti yev vor turkere gsen vor baderazmi zamanak hayere zohvatsen tsude khorabes gazmagerbvats hayachinch ձրակիրներ որուն թալատներ քլուխը ենվերներ հսկողը եւ գադարողը մասան եւ դեղական հսկողությունները հանձնված էր նազիմի եւ բահեդին շաքիրի հիմա անցնինք իսկական խոստումներու Հոստաբանանքի Ուրեմն 1915-ին փետրվարին քաղնի օրեն իթիադականները ժողով գունեն
Acı ovin içvesi talatı enveri nazim bedin şakir yev gronagan azim mollaneru mezi Hasan Fehmi nergaye yev uriş mikani ittihadaganler. Nazim Bey Nazim'e vorinkı pıcışker Paris'i metsorbat gıse Hoca Efendi gıse tül dövek ısım tezite inç kuzen hayır inç kuzen anon kuzen gorzan elmez anon kuzen nıstin merdan meç yev işhel mervara ov Türk Türsiyel ir hoske yev gorsuve tunçester atsogin Այս լերները, անդարները և քեդերը մերն են, հին ժամանակներն իմեն, սկիզբեն իբեր իսկ անոնք մերն են, բատմությունը գհաստադե մեր բահանչները։ Ուրեմն, աս է հիմքը իտիհադականներու հայաչինչ ձրագրին գադարման։ Հողը Հայը գսե բատմական օրեն մեզի կպատկանի, իսկ Թուրքը, որ իր վայրակ ուժով դիրացած է այդ շրջաններում, գսե մերն է։ Թալաթը նույն ժողովի մեջ գսե Taşnakçaganները իրեն խմպակներ հրգեցին գսե Արևմտյան Հայաստանին թեպի Արևմտյան սահմանի մյուս կողմը որպեսզի ռուսերուն հետ միանա մեր դեմ գրվին եւ միաժամանակ գսե իրեն շաբին քարայսերի մեջ ապստամբությունը կազմակերպեցին ուստի քանի որ Taşnakçaganները գսեն որ մենք հայ ժողովուրդը կներգայացնենք բեջե իրենց փնաչնչեք Դոկտոր Նազիմը նույն ժողովին գսե Եթե մենք գսե հայերը ամբողջովին չվերացնենք եւ 1909-ի Ադանայի չարտերու մեզ գիցած թողունք ացոնք աբակային վրեժ բիդուլուցը Աս մակրակուրծումը ընդանուր և վերջնագան եթե չլա, ոգուդի դեղ վնաց պիտի հասնի։ Հայ դարը բետ է բոգվի արմադեն, նույնիսկ մեկ հայ ողջ պետ չէ ծկենք մեր երգրի մեջ, բետք է սպաննենք հայ անունը։ Իսկ Նազիմը գշարունակե։ Այս հեղափոխությունը ինչու համար ենք գսե։ Մեր նպատակը թուրքությունը ենթանացնելու համար է։ Ես ադոր համար ցեզի միացա։ Ես թուրքությունը ենթանացնելու համար ցեզի միացա գսե։ Ես կփափակի միան թուրքին ապրիլը եւ այս հողին վրա անոր իշխողը լալա։ Ոչ թուրք դարերը թող չնչվին ու ազատվինք անոնց մե։ Նույնպես ուրիշ դեմը Նազիմը գսե։ Վայ մեզի եթե վերջնական մակրակործում վերջնական փնաչնչում չգադարեցինք։ Վաղը մեր թևերեն կպրնեն թուրս կնեդեն, ասովալ չեն քոհանար գսպաննեն։ Ուրեմն, իտիհադականներու համոզումը ան է, որ հայը իր բաբենական հողին գուզե դեր թարնա, ադոր պետք է փնաչնչել, եթե իրեն ամբողջապես չփնաչնչես, վրեժ խնդիր կունենան եւ իրենք թուրքերին կսպանեն։ Հասան Ֆահմի, ասի գրոնավոր գրոնաբեդն է, ինչ կսե, կսե շարիատի օրենքը գտուլարդե վնասապեր դարրին չնչումը,
Kese hayere vına saber darne. Anank abıstampatsen. Amutali gerbov. Polor hayerun ispanutyunu betke gadarvi. Anons meg anhad nisk boş tskelu baymanov yesg nagadem gronagam bardaganutyun. Uremen gronagam bardaganutyun gadare phnachinchel apochutyam hayutyuna. Եվ վերջի կաղափար մգուդա, որ հայերուն արևելիան ճագադը գրգել, թիմացեն ռուսները գսպանեն, եդևեն ալ աս մասնավոր գազմագերբությունը, թաշքիլատի մախցուցը, որ մարդասպանները և ոջրակործները զինացեն, ադոնք եդևեն գգրգեն, երկու գողմեն հայերուն գոչնչացեն. Գրահարանքենք մեկ հավատացյալներուն, որ մնացյալ գիներն ու մանուկները, ձերերն ու հիվանդները, ինչպես նաև անգարները չնչեն ընդանուր մակրակործումով։ Մեր հավատացյալները գմակներն ծանոնք, գգողոպտեն անոնց ինչքերը և գարևանքեն անոնց աղջիկները։ Ենվերը որ ներգա էր գլսեր գսե, չնչումի և բաջյումի ծևերուն ճշտումը բարդագանությունն է գարավարությունը կլխավոր նախարարած խորհուրդին, այսինքն ինք է բետք է վերացք է ատ չնչումի և բաջելու բադասխանադության։ Միաժամանակ Ջավիդը որպեսան էր Ենվերին, գսե, մեկ հատ իսկ հայ ողջ ծկելու պայմանով փնաչունչումը որոշումը ընդունվեցավ և միացայնությամբ այդ ժողովրդին կքեավարգեն, որ ամբողջությամբ փնաչնչեն հայությունը։ Քերմանացի թեսպան աս հղումը գղրգե Բերլին հայոց ցեղասպանությունը սկսել է ետքը։ Հայ ցեղին գործանումով հայկական հարցը լուծվելու իր նպատակը ամփոփացնելու ջիքի մեջ է թրքական կառավարությունը։ Մերջած է ընդունիլ և ընդարաչել, որ մեր և ամերիկյան թեսպանները և բաբական բադվիրակները, որ հաջախագիրորեն թիմած ենք թատրացնել հայոց ցեղասպանությունը։ Իսկ Գարինի Քերման հյուպատոս Վոն Շրոյդեր Ռիխտերը Թեգդեմպեր 4016-ին Բերլին հետևյալ հերակիրը գվրգե։ Թրքական գայսրությունը գրնագարուցվի միայն զուտ մահմեդական պանդուրկական հիման վրա։ Փնակչության այդ մասը, որ ոչ մեկն է, ոչ ան մյուսը, գամ պետք է թրքանա և մահմեդական դառնա, գամ պետք է ամբողջության գործանի։ Այս է հավատամքը իթիհադականներում։ Իրտամ ավելի հաստատումներու մասին։ Յոզղաթի մեջ 60,000 հայեր բարդաթրվեցան դեղահանության, և վերջը սպանվեցան աս մասնավոր գազմագերբության և դեղացի թուրք ու քուրդ ժողովրդի կողմէ, ոստիկաններու կողմէ, որոնց հսկիչն էր Մահմեդ Քեմալը, կառավարիչը Աչրջանին, ու երբ որ ասկերու միությունը
Baderaz mi haktets, hogdem per azanar dasını utin, yev azanar dasını inin, peder varin, hasta detin, ardagak razmagan adyan, yev at adyanin, iskısan tada bardel, az hamsa korsnere. Bays nahkan ait hazarin ayru dasını hingin, şerçanin, Երբ որ դեցան թե մեծ ոչրակորցություն գնե Մահմեդ Քեմալը Յոզղատի մեջ իրեն թադաբարդեցին եւ գախեցին Բայազիդի İstanbul'u Bayezid-i Hrabaragi meç 1919'in որովհետև մեծ թիվով յոցացիները սպանել դված էր եւ անոր դեր ցարծած էր ինչ էր թադաբարդման զրբարդումը արդեն թրքական Խորհրդարանի մեջ որոշած էին, որ իտիհադականները կործած էին բեդագան ոճիր։ Բեդագան ոճիրը կպահանար երկու մասը։ Մեկը, որ առանց արդարացումի առաջին աշխարհամարտին միացած էին Գերմանիո, երկրորդը անմեղ հայ բնակչության բնաչնչաճն էին։ Հասել գլխավոր պատճառը այդ արդագարգ ադյանի պատճառը ած երկուքն էին բայց գլխավորապես ամեն հայ ժողովրդին սփնաչնչման համար գարտամ մի քանի հատ հերակիրներ կամ արդայդություններ Բեհդին Շաքիրի հերակիրը Խարտերթի Գարավարիչին գծերը հայերը անգե ղրգված ղրգվեցան թե փնաչնչվեցան իսկ վտանգավոր անհատները որոնց դեղափոխվեցան այնտեղ անոնց մասին քրած էր իսկապես դեղահանվեցան թե փնաչնչվեցան եղբայրս ինչի ստուկ դեղություն դուր այսինքն ցել գուզե որ դեղան մեծան ադոր նպատակը փնաչնչումն էր ինչի դեղություն դուր թե այդ անցիկ որ հոնացան փնաչնչուեցան կամ ուրիշ դեղ ըրգվեցան մեջերնին եղած են խղճամիտ անցիկ որոնք թալաթեն ղրգված հրանքներուն եւ ներքին պերանացի բադվերներուն չեն հնազանդած անոնց մե եղած են 3 կարավարիչներ որոնք մեկը Անկարայի կարավարիչը եղած է որ իր հուշերու մեջ քրած է թե գլխավոր զինվորականներուն ասպես կպատասխանը գսը ես քաղաքապետն եմ ես կարավարիչն եմ Ատիֆ Էֆենդի եւ ոչ որ ծրագործ իմ բաշտոնս քեզի գուդամ թուն իրակործե ինչ որ հրահանգը գծած է ած կարավարիչի Մեդագամ ոջիրի ենթարկված նահանգապետներեն շադերը իրակործեցին ինչ որ իրենց հրահանգված էր եւ ադոնք
Tadvetan, İstanbul'i meç, Yozgat'i meç, Harpert'i meç, yev Drabizon'i meç. Yev mez matsan batsonk, tadabardvetan, dasen 20 darva pandargutyunnerun. Ardagark zimvoragan Adyan'ı voru İstanbul'i meçer. Heraga Gerbov tadabardets Talatin, Enverin, Bahedin Şakirin, Cemalin, Yevnazimin, Mahvan. Vor betkeyin gahvil. Sagan irenk Noyemper 1918 Kermanagan Vomangsen ընծովյայով, միսգնցեն Vomangsen հեծանավով փախցուցին զիրենք Բերլին։ Եվ իրենց հետ մասամբ դարին քախնի հաղորդակցությունները, աս հերակիրները։ Ուրեմն մաս Talat-i Enver-i Bedin Şakir-i եւ Nazim-i հետ միացին նաեւ քացին Օսման Բիրի ոստիկանը Բեդը եւ Հուսեն Ազմի Աբահովության Բեդը, որոնք ինչպես գիտեք վերջը հայ վրիժանուրները մեծ մասամբ ասոնք սպաննեցին։ Ուրեմ քաղնիկ իրենց քրությունները եւ խոստովանությունները մի քանի հատ գարտան։ Մահմեդ Ջելալ բեյ Հալեբի Ղարաբարիչը գսե։ Սկիզբը չէի գիտե, որ դեղահանությունը փնաչնչել էր հայերու։ Չհավատացի, որ այս հրանքներ ու ուրամանները հայերու փնաչնչումի գվերապերի։ Երբեք չէի երևակայել, որ Ղարաբարություն մի իր փնաքչության փնաչնչում գուզե, որ իր լավագույն հարստություն է։ Խորեցա, որ հայերը ժամանակով գավորը պես կհերացվին պատերազմի չրչանեն ապահովության համար։ Սակայն ինչու Էդիրնեի, Բուրսայի, Տեքիրդաղի չրչանեն հայերը դեղանվեցան, որ աջ չափ հերու էր պատերազմական շրջանին, եւ ինչու գղրգեվին Հալեբ, որում փնակչության 120-րդը հայ էր, արդյոք Ղարավարությունը այս խեղճ եւ անօգնական ժողովուրդը գդեղահաներ իրին փնակավայրերեն եւ գղրգեր դերձոր առանց ուտելիքի եւ ջուրի, ուր արաբ վրա բնակները գաբրին։ Եթե այդպես է, քանի վրան շինված է եւ որքան ուտելիք դրամատրված երին, ինչ է նպատակը այս տեղանության։ Թշպախտապար անգարելի է մերջել եւ խեղաթյուրել եղածը։ Նպատակը հայերու ոչնչացումն էր եւ ոչնչացուցին։ Անգարելի զդածել Իտիհադ Վատթարաքիի առաջներներու ծրակիրը, որ հայ ժողովրդին ոչնչացումն էր եւ ընդունված էր հանրության կողմը։ Ահացեզի թուրք Ղարավարիչի Հալեբի, որ գցեթե Իտիհադականները ծրագրեցին հայերուն ոչնչացումը եւ ադիգա ընդունված էր հանրության կողմը, այսինքն թուրք հանրությունը մասնագից էր եւ ընդունած էր, որ հայերը պետք է ոչնչացվին։ Ուրիշ խոստովանությունը Մուստաֆա Աթիֆ Դեմիր, որը Թալաթեն յետքը եղավ ներքին գործոց նախարար։ Վստահ ուրեմ մի քանի հայ գործակալներ կամ
Antik gam khmpagner achaktsats yin tshnami het yev vogir kordzats Turkiyo hante. Aysinkin hayot kordzaktsutyunu ruseru matsin gse. Tshpaghtapar mer baderazmi zamanakvan arashnortnere hrusagneru hokepanutyam snvats deghanutyan orenknere ambisi irakordzets aynpes irakordzetsin որ գմրցակցի ամենը արյունարբյու ավազագախումբերու հետ։ Որոշեցին հայերուն փնաչնչել և փնաչնչեցին հայերուն։ Հայերու թեմ կործված վայրակությունները մեր երգիրը վերածեց հսկա սպանտանոցի։ Ասի ես չեմ ասած, ոչ որևէ խմպակիր կամ ոչ օդար բատմակերտ կամ բատմակիր ասոն խոստմանություններն են Հալեբի ղարավարիչի որ հայոց ցեղասպանության ժամանակ Թուրքիո ներքին գործոստ նախարարը որ Թալաթեն յետքը եղավ Թալաթեն յետքը Ասոնց խոստովանությունն է։ Ինչպես ներկայիս Հայաստանի վարչագարկը գհավադա աս թուրքերուն, գամ ազարին, ալիևին, Էրդողանին և գուզի է խաղաղության պայմանակիր գմքել, կացած է բրուքսել, Հավայնություն գուդա, որ հայկական հողերը 29,840 կիլոմետր են և ոչ 162,000 քառակուսի կիլոմետր, գհրաժարի Արցախեն, գհրաժարի ին յոթը հարագից նահանգներեն Արցախի և Հայաստանի սահմանի միջև, Գահրաժարի Նախիջևան են, Գահրաժարի Արևմտյան Հայաստան են, Գահրաժարի Գարս Արդահան Իկտիր Երզուրում, Գարս Արդահան Իկտիր Սուրմալու են, Հայության ոգի ունեցող, 2 միլիոն հայերը, որ զոհապերվեցան 1994-ին մինչև 1923, 2 միլիոն, 25,000 առաջ զոհվեցան առաջին Ղարաբաղյան պատերազմին, 44-օրյա պատերազմին 5,000 հոգի զոհվեցավ, 7,000 հոգի անգարդ արձար, 2 միլիարդ ավելի նյութական վնաս ունեցավ հայությունը, ինչու համար, ինձի գրնա ասել վարչապետը կամ վարչագարկը, ինչ արդարացում կա, որ 7 միլիոն սպրուկա հայույն հատգածված Միացյալ Հայաստանի հողադարածքը ինքը գուզեց ստորագրել և հրաժարի, իրավունք ունի, չէ, իրավունք չունի, նույնիսկ իրավունք չունի Ղարաբաղի մասին որևէ թուղթը ստորագրելու, բայց ինքը ասելով, որ Հայաստանը 29,840 կիլոմետր է, գհրաժարի անուղագի գերբով և ուղագի գերբով հողադարածք է, 100 տարի պահանջած ենք մեգած հողերու համար, իսկ ինքը եկած է, չես գիտեր ուրտեղ է, ինչ գիտություն ունի, ուրդեղ են է իր քաղաքականությունը,
Դեպ դարձած է վարչապետ։ Իտիհադականները խապած են այրում։ Ներգավարչակարգն է խապած է այրում։ Իրականությունը պիտի խոսինք։ Երկու երեք տարի է կխապե հայ ժողովուրդը։ Երեք տարի է կխապե Արցախահայությունը։ Մինչև երբ։ Խաղաղություն պիտի բերվի։ Ոչ։ Դեղահանություն պիտի բերե։ Արցախանության դեղահանությունը, ադեղահանությունը, թալաթը, քաղաքնակիր գրված է, սպանդ։ Եթե ճշգրիտ ուղին չպրնե իլ մոլորած քայլերով, Հայաստանը պիտի սկսի արդաքախտը գրգին։ Մենք սպրուքեն եկած ենք Հայաստան, որովհետև բոլոր հայեր ու հայրենիքն է։ Եթե ինքը ճիշտ կար, որ Հայաստանը բոլոր հայեր ու հայրենիքն է, ավելի լավ է ինքը հեռանա, քան թե սպրուքահայը, որ Հայաստան եկած է։ Թրությունն է, որ հայությունը լուրջ օրենքի մտած է։ Ցեղասպանություն կործած, ցեղախումբերու հետ խաղաղություն չլար, մինչև որ մեր բաբենական հողերը մեզի վերադարձնեն։ Եվ այդ հողերը մեզի չեն վերադարձնել, մինչև որ հայը ամբողջ իր գազմով, էությամբ ռազմականապես զորանա, մտային կարողությունը ուղե բոլոր թշնամիներուն, որոնք գուզեն Հայաստանը և հայկական հողերը բզբտեն։ Եթե մենք ադս կսպումքով չաբրինք Հայաստանի մեջ և սպրքի մեջ, մեկ կոմեն քայլը, մյուս կոմեն փորենին, գսկսի նորեն բզկտել հայությունը։ Եվ թշպախտապար մեր աբիգար, անգարող, անհերադես առաջնորդները գաչակցին անոնց։ Հայությունը ներգայիս դակնաբալի վիճակի մեջ է, որովհետև դակնաբալի վիճակի ենթարկված ենք այս 4 տարվա վարչակարգի շրջանին։ Փոխանակ բալադներու պետք է արդյական զենքեր ունենանք։ Փոխանակ հարստություն չիզելու, այդ հարստությունում պետք է դրամատրել արդագարգ, երկինքը դիրող զենքերու և միջոցներու, որ թշնամին չգարենա մոդենալ ատ 162,000 քառակուսի կիլոմետրը ներս, որովհետև ներկայիս ներխուճած է արդեն։ Ոմանք հոգեկան դակնաբի մեջ են, որ պիտի վերանան գսելով, հայությունը չի վերանար։ Հայությունը դարաբանքի գենթարգվի, երբ որ իր առաջնորդները խելացի չեն, հերադես չեն, ասկասեր չեն, ասկանվեր չեն, և նպատակասլած չեն, որ հայ ժողովուրդը պաշտպանեն։ Հայոց ցեղասպանության այդ խոստովանությունները
Թուրք պաշտոնյաններու գոմե ցեզի պետք է հստապեցնե որ վարչագարկ մը պետք է ունենանք որ ասկադետրոնը լա ասկային քաղաքապարականություն ունենա ասկային ուղություն ունենա հայրենադիրության ծառայե եւ հայասեր ըլլա եթե ադիգա չունի վարչագարգը արժանի չէ հայությունը ներգայացնելու ած խոսքերով գավարտեմ այսօրվա իմ ելույթս